ما معتقدیم که Մենք գտնում ենք, مشکلات در منطقه باید որ از طریق խնդիրները տարածաշրջանում պէտք է լուծվեն երկխոսության եւ նաեւ դիվանագիտության միջոցով هر گونه եւ դեմ ենք ցանկացած ռազմական քայլի اختلافات در منطقه տարածայնությունները տարածաշրջանում լուծել եւ հաղորդակցությունների ուղիների, տրանզիտային ուղիների ձևավորումը տարածաշրջանում پذیرفته شده هست. դա ընդունելի հարց է, բայց պէտք է լինի երկրների ինքնիշխանության ներքո به تمامیت ارضی و قوانین ملی کشورها احترام եւ պէտք է հարգվեն երկրների տարածքային ամբողջականությունը եւ ազգային օրենքները։ Եթե տարածաշրջանի երկրները ուզենային օգտագործեն հաղորդակցության ուղիները եւ տրանզիտային ուղիները, Իրանի Իսլամական Հանրապետությունը միանգամայն, ինչպես նշեցի, կողմ է, բայց ինչպես նշեցի, երկրների ազգային ինքնիշխանության եւ նաեւ միջազգային ճանաչված միջազգային սահմանների հարգման շրջանակներում։ Բացի սրանից որևէ ուղի չի համարվում, ցանկացած ուղի չի համարվում ընդունելի։